Առավոտյան ժամը 8-ին ընտրության մասնակցած այս երիտասարդը Ավանի թիվ 1 կոտորակ 1 ընտրատեղամասում էր մինչ քվեարկության ավարտը։ Իր խոսքերով գտնվում է ընտրատեղամասում ընկերոջ տատիկին օգնելու համար։ Ես ընկերոջ մորն եմ բերել։ Լավ է։ Շատ լավ։ Ասեցիք տատիկն է ձեր ընկերոջ։ Հա, մորնա իր պապայի հետ եմ ընկերությունում, հաջողություն։ Տատիկը ում երիտասարդն ուղեկցեց մինչև Z տաքսի սերվիզի մեքենան չէր ճանաչում վերջինիս։ Դուք Ավանի բնակիչ եք։ Ես բնակիչ եմ, ձեզի հետաքրքիր է որտեղի բնակիչ եմ։ Գաղտնիք է իր ընտրությունը։ Ես գիտեմ որ գաղտնիք է, չեք կարող ստիպել ես հարցնում եք ընտրել, ես ասում եմ որտեղի բնակիչ եք։ Դե հիմա ձեր համար ի՞նչ տարբերություն, տեղի բնակիչ եմ։ Որտեղի։ Ահա։ Ինչ եղել մամա։ Ավանի բնակիչ է, Ավանում անտրում։ Պարշի որտեղի բնակիչ է։ Եթե Ավանում եմ, ստեղ ճանաչում եք այս երիտասարդին։ Որտեղ է ճանաչում։ Թիվ 1 կոտորակ 1 ընտրատեղամասի տարածքը ոչ միայն մարդաշատ էր, այլև խցանում էր առաջացել մեքենաների առատությունից։ Ավանի թիվ 1 կոտորակ 15 ընտրատեղամասում հանձնաժողովի Հայ ազգային կոնգրեսի անդամ Գոհար Սարդարյանի խոսքերով իրենց մոտ այսօր գրանցվել են մի շարք միջադեպեր։ Մարդկանց բերում են ասում են, որ գումարները բաժանում են, մարդիկ գալիս են, բերում են, մեքենաներով բերում են, դա մենք էլ պարզ տեսնում։ Դու առավոտյան մարդկանց հոսքը շատ էր, բերում էին, բերեցին մինչև ժամը 1-2-ը։ Եղել են նաև մեր հանձնաժողովի անդամների կողմից խախտումներ, որոնք ցուցակներ էին ուզում դուրս հանեն, ճշտեն, տեղեկացնեն, կանխվելի դա ներկայացուցիչներն որ կուսակցությունների ներկայացուցիչներ։ Իսկ Ավանի թիվ 1 կոտորակ 17 ընտրատեղամասում, որտեղ իդեպ քվեարկել է ավականու թեկնածու գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանը, ըստ հանձնաժողովի նախագահ Հակոբ Սահակյանի որևէ միջադեպ չի գրանցվել։ Ասեմ շատ լավ հոսքեր նկատվում, ժողովրդի իրազեկված ընտրության թե կարգին, թե կանոնին, անգամ կուտակումներ չեն նկատվել ընդհանրապես մեր մոտ։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Ղահրամանյան, IPFM։